Բարև ձեզ։ Եվ այսպես նախորդին կայծակնային արագությամբ տարածվեց տեղեկությունն այն մասին, որ Միացյալ Նահանգների գործոր նախագահ Ջո Բայդենը լքում է ընտրապայքարը որպես նախագահի թեկնածու 2024 թվականի նոյեմբերի 9-ին կայանալիք ընտրություններում։ Նա հայտարել է, թեև ես մտադիր էի վերընտրվել, բայց կարծում եմ, որ իմ կուսակցության և երկրի լավագույն շահերից է փոխում, որ դուրս կամ ընտրապայքարից և մնացած ժամանակահատվածում կենտրոնանամ նախագահի իմ պարտականությունների վրա։ Սա չի կարելի ասել, թե անակնկալ որոշում էր, այս մասին վերջին ժամանակ շատ էր խոսվում, հատկապես Թրամփ Բայդեն վերջին Բայդենի համար կարելի ասել ծախողված բանավեճից հետո, CNN-ը գրում է, թե որոշումը կայացվել է վերջին 48 ժամվա ընթացքում, այն բանից հետո, երբ նախագահ Բայդենը ուսումնասիրել է նախընտրական հարցման արդյունքները, իր համար պարզել է, որ հաղթանակի որևէ տարբերակ չկա, խորհրդակցել է իր ընտանիքի անդամների և խորհրդականների հետ և կայացրել է այս որոշումը։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Բարև ձեզ, Ստեփանյան։ Եվ այսպես, Բայդենը հրաժարվեց շարունակել ընտրապայքարը։ Սա ճիշտ քայլ էր, սա հարկադրված քայլ էր, սա իմաստուն քայլ էր, սա արդար քայլ էր իր կուսակցության և ընդհանրապես Միացյալ Նահանգների ժողովրդի համար։ Սա հարկադրված, ըստ այդմ ճիշտ քայլ էր, որովհետև իրոք այսպիսի նախագահի թեկնածույով ցավոք դեմոկրատները շանս չունեն հանրապետականների նկատմամբ հաղթանակ տանել։ Սա իրոք կանխատեսելի էր, ինձ համար ակնհայտ է դարձել, որ Բայդենը թեկնածությունը հանելու է այն օրվանից, երբ որ հայտարարվեց, որ նա կորոնավիրուսով հիվանդ է։ Ես կարծում եմ, սա ավելի շատ հնարք էր, որպեսզի այդ քայլը, այդ որոշումը անդրողների աչքերում արդարացվի։ Կարծես թե այդքան է։ Սովորաբար նման դեպքերում դիտարկվում են նաև վարկածներ պայմանական ուրեն ասած դավադրական տեսության շրջանակներում կամ տրամաբանության մեջ, նման վարկածներ քննարկելը տեղին է, թե տեղին չէ։ Դրանցից մեկ ասենք, այն որ դիտավորյալ արեցին այնպես, որ նրա վարկանիշը իջնի, որ հակեցին նրան մի բանավեճի, որտեղ պարտությունը անխուսափելի էր, որ Թրամփի հանդեպ այդ մահափորձը ևս այնպես էր արված, որպեսզի Բայդենին բնա, և այլն այսպես։ Ես չեմ կարծում, որ տարիքը, որ ծերությունը մենք կարող ենք ընկալել որպես ձեր ասած թեորիաների, հա, վարկածների համատեքստում, սա ուղղակի օբյեկտիվ իրականություն է և այդ իրականությունը պետք է ընդունել։ Այնպես է ստացվել, որ այսօր ԱՄՆ քաղաքական էլիտայում հիմնական ծանրակշիռ քաղաքական գործիչները դա 78-ամյա Թրամփն է և 81-ամյա Ջո Բայդենը։ Եվ սա շատ լուրջ խնդիր է իրականում հենց ամերիկյան քաղաքական համակարգի համար, որովհետև սա խոսում է այն մասին, որ լուրջ բեքգրաունդ ունեցող քաղաքական գործիչներ ԱՄՆ-ում շատ քիչ են, մարդիկ, որոնք կարող են ապահովել ծանրակշիռ ներկայություն և դառնալ ազգի ընտրյալ բարձրագույն իմաստով։ Եվ այն, որ այդ ընտրությունը կանգնել է այդ երկու բավականին լուրջ տարիք ունեցող մարդկանց միջև, շատ վատ հեռանկարներ իր մեջ պարունակում հենց ամերիկյան քաղաքական համակարգի համար։ Ես այսքանը կարող եմ ասել այս առումով։ Իսկ պետք է բացառել այն վարկածը, որ գուցե սա հենց դեմոկրատների կողմից մարտավարական հաշվարկված քայլ էր, այսինքն ներկայացնում են Բայդենին Թրամփի դիմաց, ստեղծում են մի իրականություն, որին առնչվում է Թրամփը և որի Թրամփը կառուցում է իր մարտավարությունը, իր խոսույթը, իր պատումները, իր շեշտադրումները, իր հռետորաբանությունը, այս ամեն ինչը կառուցում է Բայդենին ունենալով առանցքում և Բայդենի շուրջ ստեղծված իրականությունը, և խաղի կեսից խաղը փոխում են և Թրամփի ամբողջ այդ թվարկածս ամեն ինչը դառնում է անկենսունակ, չէ՞ որ Թրամփի համար հիմնական առանցքը դա Բայդենի անկենսունակությունն էր, և խաղի կեսից իր հռետորաբանությունն ու իր տակտիկան է դառնում անկենսունակ։ Գիտեք, ընդհանրապես քաղաքականությունում և քաղ տեխնոլոգիաներում ամեն ինչ էլ հնարավոր է, ես որևէ բան չեմ կարող բացառել, մանավանդ որ մենք ձեզ հետ չենք ապրում ԱՄՆ-ում և շատ բաներ մենք կարող ենք ուղղակի չիմանանք,
Բայց ես չեմ կարծում, որ սա հնարք է եղել այն պարզ պատճառով, որ եթե այդպիսի տեխնոլոգիա կիրառվեր, այն չէր կիրառվի հիմա։ Ընտրությունները կայանալու են նոյեմբերի 5-ին, այն կկայանար ավելի ուշ։ Նրանք ավելի ուշ այդ դեպքում դեմոկրատների տեխնացուին ժամանակ չէր մնա։ Համաձայն եմ, բայց կարելի էր անել, դա պետք է անել այն ամենա սենց ամենավերջի ժամկետը, հա, որպեսզի, եթե դա ուզում էին նրանք անեն, որպեսզի հնարավորինս քիչ ժամանակ թողեն Տրամպենց հանրապետականներին, նո իրենք եթե ունեն մարտավարություն, ինչպես դուք ասում եք, այդ քաղ տեխնոլոգիաների շրջանակներում, նրանք այդ խնդիրը չեն ունենա։ Եվ եւս մեկ բան, Տրամպի շտաբը արդեն հայտարարել է, որ նրանց մարտավարությունը չի փոփոխվելու։ Դե, ուզեմ թանկարժի փոփոխվելու, հա։ Բանը, բայց թե ուզեն, թե չուզեն, պիտի փոփոխվի։ Դե, ես կարծում եմ դա արվել է ի պատասխան Տրամպի մարտավարության առանցքում Բայդենի ոչ կենսունակ լինելն էր, եւ ամբողջը կառուցված էր դրա վրա։ Հիմա եթե Բայդենը չկա եւ նրա փոխարեն կենսունակ մեկն է, ոնց չի փոխվի մարտավարությունը։ Դե մի քանի ամիս ունեն մարտիկ, ես կարծում եմ նրանք այդ խնդիրը կլուծեն։ Ունենալով այն գումարները, որը ունի Դոնալդ Տրամպը, ես կարծում եմ դա խնդիր չէ իրենց համար։ Հիմա ստացվեց այնպես, որ Բայդենը լքեց ընտրապայքարը որպես նախագահի տեխնացու, բայց շարունակում է լինել Միացյալ Նահանգների նախագահը։ Եվ ներկայացուցիչների պալատը, պալատի խոսնակը, հանրապետական խոսնակը կոչ է արել նրան ամհապաղ հրաժարական տալ նաև նախագահի պաշտոնից։ Այսօք լեգիտիմ է այս պահանջը։ Սրա հիմքում այն է, որ եթե մեկը ներողություն կոպի բառից համար, բայց իրենք էլ այդ բառն էին կարծեմ օգտագործել, պիտանի չէ որպես նախագահի տեխնացու, ինչպես կարող է պիտանի լինել որպես նախագահ մինչև նախագահական լիազորությունների ավարտը, մինչև ժամկետի ավարտը։ Այս պահանջը միանշանակ լեգիտիմ չէ, Բայդեն անտարված նախագահ է, որևէ մեկը չի կարող պահանջել նրա հրաժարականը, եթե դա չի արվում իմպիչմենտի ձևով, ինչպես դա նախատեսված է ամերիկյան օրենսդրությամբ, եւ այո, սա ուղղակի նախընտրական հնարքներից մեկն է, նախընտրական հնարքներից մեկը, որի մասին դուք նոր խոսում եք, ուղղակի սա արդեն արվել է հանրապետականների ճամբարից, եթե դուք շատ ճիշտ բնութագրեցիք, եթե նա չի կարող լինել տեխնատուր, այլ չի կարող լինել նախագահ, սա ուղղակի նախընտրական հնարք է, ես չեմ կարծում, որ այս հայտարարության կամ պահանջի արդյունքներով Բայդենը հրաժարական կտա։ Իսկ ինչպես վերաբերվել են տեսակետներին, որ Բայդենը հրաժարական չի տալիս ոչ այլ ինչի համար, քան իր կուսակցության նոր տեխնացուին ժամանակ տրամադրելու համար, որովհետև եթե հրաժարական է տալիս, այս դեպքում ստացվում է ոչ թե հերթական ընտրություններ, այլ արտահերթ ընտրություններ, արտահերթ ընտրություններ ավելի արագացված ռեժիմ են նախատեսում մինչև նոյեմբերի 5-ը, եւ դրա համար, որպեսզի ընտրությունները լինեն հերթական եւ իրենց նոր տեխնացուն էլ ժամանակ ունենա, ինքը հրաժարական չի տալիս եւ այլ։ Չնայած ինքը արդեն հայտարարել է, որ հրաժարական չի տալիս։ Նախագահական ընտրությունները մնացել է 3 ամիս ու կես։ Ես չեմ կարծում, որ իմաստ ունի, եւ ես կարծում եմ, որ սա ԱՄՆ-ում շատ լավ են հասկանում, եւ առաջին հերթին հենց հանրապետականները իմաստ ունի գնալ արտահերթ ընտրությունների, ԱՄՆ-ն դա Ադրբեջան չէ, որ 2 ամիս է մնում միջև խորհրդարանական ընտրությունների, Ջեյմս Օբրայանը գալիս է Բաքու եւ Ալիևը հայտարարում է։ Գիտեք, ամերիկյան սահմանադրությունը, ես ներողություն եմ խնդրում, ռեզինից չի սարքած, ինչպես օրինակ Ադրբեջանին, որպեսզի ոտնատակ անել, հա, պետական օրենքները, հա, պետական կայացման հիմքում ընկած սահմանադրությունը։ Ոչ, լինելու են հերթական ընտրություններ եւ մնացած ուղղակի նախընտրական խոսույթի շրջանակներում է տեղավորվում։ ԱՄՆ-ն դեմոկրատական երկիր է, իր կայացած ինստիտուտները, այստեղ չի կարող լինել այնպիսի սցենարներ, որոնք դիկտատորական Ադրբեջանում են կիրառվում։ Ինչ կարելի ասել նոր հավանական տեխնացուի մասին։ Ես չեմ կարող որևէ բան ասել, ես կարծում եմ, որ հերթական անգամ մենք պետք է խոսենք ինստիտուտների մասին, կուսակցությունների մասին, այն մասին, թե ինչպես են տեսնում ամերիկացիները իրենց երկրի ապագան։ Ես չեմ կարծում, որ Տիկին Հարիսը այս առումով որևէ լուրջ կարդեն խոսեցիք տեխնացուի մասին։ Ես չեմ խոսել, պարոն Բայդենն է խոսել, ես կրկնում եմ, որովհետև ոչ միայն Բայդենը, հա, նա է առաջարկել ինձ այդ հրաժարականի իր տեքստում որպես տեխնացու, իր անունը, դրա համար ենք խոսում Կամալա Հարիսի մասին,
իսկ որոշումը կայացնելու են օգոստոս ամսին դեմոկրատները։ Ամենայն դեպս այս պահի դրությամբ ամենահավանական թեկնածուն նա է դիտում։ Այս պահի դրությամբ այո, բայց ես օրինակ այդքան վստահ չեմ, որ հենց նա է լինելու, շատ ամեն ինչ էլ հնարավոր է։ Դե եթե արձագանքները նայում եք նրա հնարավոր թեկնության, նախ Բայդենը գոված նրան որպես փոխնախագահ, ասած լավագույն որոշումներից մեկն է եղել, հետո Օբամաները, Քլինտոնները ողջունում են եւ ոչ Նենսի Փելոսին որևէ կերպ չի պատասխանել այդ մեր այդ հարցին, ամենայն դեպս իր վերաբերմունքը։ Այնպես որ ամեն ինչ կարելի է սпасել, մենք չպետք է շտապենք այս հարցում։ Իսկ եթե Հարիսը լինի, նա մեծ գլխացավանք կլինի Թրամփի համար։ Ինչու կարծում, որ ավելի մեծ գլխացավանք է լինելու, քան եթե լիներ Բայդենը։ Չեք կարծում, ոչ։ Վարկանիշեր, կենսունակություն, հազար ու մի բան։ Դե իհարկե այդ դեբատները, որոնք եթե չեմ սխալվում, երկրորդ դեբատները սեպտեմբերում են լինելու, սեպտեմբերին Տեկին Հարիսը եթե եղավ, նա իհարկե ավելի մեծ խնդիրներ կհարուցի Թրամփին, այդպես նաև տարիքի հետ կապված, այսինքն այն ինչ օգտագործվել է դեմոկրատների դեմ հանրապետականների կողմից, օգտագործվել է դեմոկրատների կողմից հանրապետականների դեմ, որտեղ բավականին պատկառելի տարիք ունի նաև Դոնալդ Թրամփը, չնայած ված չի պահպանվել միջայլոց։ Այնպես որ այս առումով այո, կարող է օգտագործվել, բայց ընդհանուր հրետորաբանություն, արգումենտացիան ես կարծում եմ չի փոխվելու։ Մենք եկեք հիշենք, որ ԱՄՆ-ն դեմոկրատական երկիր է, որտեղ շատ են սիրում շոուներ, եւ ես դեռ շատ շոուներ եմ սպասում միջև ընտրությունները։ Այդ թվում նաեւ եւ Հարիսի դեմ, եթե նա ընտրվի որպես թեկնածու, եւ Թրամփի դեմ, մենք դեռ շատ բացահայտումներ ենք լսելու, սկանդալներ են լինելու։ Այնպես որ դեռ պետք չէ շտապել, ամենակարևոր ինչ ես կուզեի ասել ամերիկյան ընտրությունների համատեքստում։ Ամեն դեպքում սա շրջադարձ է Միացյալ Նահանգների ներքաղաքական կյանքում, մի բան է Բայդեն Թրամփ, այլ բան է Հարիս Թրամփ։ Ես չեմ տալիս այդքան մեծ նշանակություն այդ փոփոխության, անկեղծ ասած։ Եվ ես չեմ կարծում, որ շատ լուրջ նրանց շանսերն են փոփոխվելու այդ ամենից։ Ամեն ինչ կախված է նախընտրական կամպանիայից։ ԱՄՆ-ում այդ կամպանիան ձևական բնույթ չի կրում, հա, ինքը շատ կարևոր նշանակություն ունի։ Կախված է նրանից, թե դեմոկրատները, ես ինչու եմ ասում հենց դեմոկրատները, ոչ թե Հարիս, այլ դեմոկրատները եւ հանրապետականները, ինչպես կդրսևորեն իրենց այդ նախընտրական կամպանիայի ժամանակ։ Հա, բայց ինչպես չեք ասում, ինչպես եք մտածում, որ շանսերը շատ չեն փոխվում, տարբերվում, հա, շատ չեն փոխվում իրավիճակը այն դեպքում, երբ որ այս պարագայում, Բայդենի պարագայում արդեն ինքն էլ համոզվեց, որ հաղթանակի տարբերակ չկար։ Հարիսի պարագայում արդեն տեսեք, եկեք սպասենք ընտրությունների արդյունքին։ Ես կարծում եմ 2-3% տարբերություն է լինելու երկու թեկնածուի միջև այն ամենայնիվ, այնպես որ դրա համար եմ ես ասում, որ շանսերը մեծ հաշվով չեն փոխվում։ Ամեն դեպքում հետաքրքիր պայքար կլինի, չէ, եթե Հարիսը լինի թեկնածուն։ Մի դեպքում ունենք իրավաբան, դատախազ, մյուս կողմից ունենք մարդ, որը օրենքի հետ խնդիր ունի եւ նույնիսկ դատարանի վիճրով։ Այո, միանշանակ եւ հրետարաբարությունն էլ է շատ սաստ կանալու, եթե ցանկանում եք, այսպես ասեմ, Հարիսը լինելու է հարցակողի դերում։ Եթե Բայդենը, ինչպես մենք տեսանք առաջին դեպատների ժամանակ, ավելի շատ պաշտպանվում է, Թրամփն էլ հաղացած լինում, այստեղ արդեն Հարիսն է հարցակվելու։ Այո, լինելու է մոտավորապես այնպիսի մի մենամարտ, որը լինում է դատախազի եւ դատապաշտպանի միջև։ Ահա, մոտավորապես այսպիսի մի բան եմ սպասում, շատ հետաքրքիր է լինելու, ես մեծ հաճույքով կդիտեմ սեպտեմբերյան այդ դեպատները։ Իվերշո Միացյալ Նահանգներում այս ընտրական գործընթացը, եթե չասենք ամեն ինչ, բայց շատ բան է որոշում աշխարհի մակարդակով, աշխարհի տարբեր տարածաշրջանների մակարդակով, այդ թվում Ուկրաինայի, այդ թվում Հարավային Կովկասի մասով։ Ցավոք մեզ համար։ Ցավոք մեզ համար, որովհետև մենք չենք կարողացել 33 տարվա ընթացքում կառուցել այնպիսի պետություն եւ պետականություն, որը կարողանար այս մարտահրավերներին դիմակայել ավելի էֆեկտիվ, հաշվի չառնելով եւ շրջադարձ չկատարելով, օրինակ ԱՄՆ-ի ընտրությունների արդյունքներին։ Այո, մենք մեծապես կախված ենք այս ընտրությունների արդյունքից, ես դա ցավով եմ նշում, եւ ես կարծում եմ, որ ցանկացած դեպքում դա շատ կարեւոր է, մենք պետք է այսօր շատ լուրջ աշխատանք տանենք նաեւ հանրապետականների հետ։
մենք պետք է պատրաստ լինենք Միացյալ Նահանգներում ընտրությունների ցանկացած երկրում։ Այո, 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 միանշանակ։ Եվ պետք է մեր պլանը ունենանք։ Ինչ ենք մենք անելու, եթե Թրամփն է հաղթում, ինչ ենք մենք անելու, այստեղ եթեները շատ-շատ են, եթե Թրամփը շարունակում է իզոլյացիոնիզմը, իզոլյացիոն քաղաքականությունը, որտեվ կարող է նաև դեր չանի, որովը մեկը չգիտի ինչ է լինելու, ես այստեղ վստահ չեմ, բայց այդ եթեները ցանկացած դեպքում մենք պետք է որպես վարկած մեր քաղաքականության մշակման փուլում այս պահին հաշվի առնենք։ Լավ, հետևենք, ինչպես դուք եք ասում, Միացյալ Նահանգներում ընտրական գործընթացներին, հետևենք զարգացումներին, և Միացյալ Նահանգներից հիմա տեղափոխվենք Եվրոպա և Հայաստան, այսօր եվրոպական ուղղությամբ բավական հետաքրքիր զարգացումներ են տեղի ունեցել, դրանցից մեկն այն է, որ Եվրամիությունը որոշում է ընդունել խաղաղության գործիքի ներքո Հայաստանին օգնություն տրամադրել, նա ինչպես նաև սկսել վիզաների ազատականացման երկխոսությունը, սրան զուգահեռ Երևանի կենտրոնում, Եվրոպայի հրապարակում տեղի ունեցավ ժողովրդավարական հարտակի ասուլիսը, որտեղ հայտարարվեց, որ շարունակելու են իրենց նախաձեռնությունը, այն է սկսելու են ստորագրահավաք։ Այս մասին արդեն փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյան ներած։ Հիշեցնեմ, սա Ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Պարոն Ստեփանյան, մենք Միացյալ Նահանգներից տեղափոխվեցինք Եվրոպա, ինչ դիտարկումներ ունեք կապված Եվրամիության որոշման հետ երկու հարցերի առիթով, մեկը վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկ և մյուսը խաղաղության գործիքի կիրառմամբ Հայաստանին օգնություն տրամադրել։ Երկուսն էլ սպասելի էր, երկու քայլն էլ սպասելի էր, որովհետև EPS-ի ուղղությամբ աշխատանքները, եթե չեմ սխալվում, երկու տարի է տարվում են մեր կողմից, Հայաստանի ղեկավարության կողմից, սկզբից մենք մերժում ենք ստացել, հետո սկսեցին փոխվել հանգամանքներ, շատ կարևոր է հասկանալ, ինչ հանգամանքներ են փոխվել, որ որոշումն էլ է փոխվել, Ադրբեջանը հրաժարվեց բանակցություններից Հայաստանի հետ եվրոպական միջնորդությամբ, Ադրբեջանը հրաժարվեց խաղաղությունից Հայաստանի հետ եվրոպական միջնորդության, Ադրբեջանը հրաժարվեց Հայաստանի հետ խաղաղությունից Եվրոպայի պայմաններով, և դա ցույց տվեց, օրինակ Գրանադայում Ալիևի բացակայությունը, ինչից հետո Եվրոպան և ԱՄՆ-ն սկսեցին փոխել իրենց քաղաքականությունը Հայաստանի և Ադրբեջանի նկատմամբ։ Ինչի վար, ինչը մենք վար կերպով տեսանք Բրյուսելում ապրիլի 5-ի հանդիպման արդյունքներով Բլինքեն, ֆոն դեր Լայեն, Փաշինյան։ Այս համատեքստում ես դիտում եմ նաև այս 10 միլիոն դոլարի տրամադրում, այստեղ խնդիրը 10 միլիոնը չէ, 10 միլիոնը շատ չնչին գումար է կապված Հայաստանի խորհրդանշական գումար է, այստեղ ավելի կարևոր է այդ քաղաքականության փոփոխությունը և այն հնարավորությունները, որը բացում է դա մեզ համար։ Ես կարծում եմ այդպիսի որոշումները դեռ շատ են լինելու, հատկացվող գումարները աճելու են, պաշտպանության, Հայաստանի պաշտպանության ապահովման մեր կարողությունների զարգացման գործում Եվրամիության դերակատարումը աճելու է։ Մենք շատ ենք լսել այսպիսի պնդումներ, որ Եվրամիությունը դա միայն փող է, Եվրամիությունը արժեքներ են, բայց Եվրամիությունը պաշտպանություն չէ, ես համաձայն չեմ այդ թեզի հետ, և մանավանդ հաշվի առնելով մեր զրույցի առաջին մասը, սկզբնամասը, եթե Թրամփը հաղթում է ԱՄՆ-ում, Եվրամիությունը դառնում է մեզ համար մեծ հաշվով ամենակարևոր գործընկերը կապված մեր պաշտպանության հետ, և եթե մենք հաշվի առնենք, տեսեք ինչքան եթեներ կան, հա, Ուրսուլա ֆոն դեր Լայենի նախընտրական ծրագրում այն թեզը, այն կետը, որտեղ նա նշում է, որ եթե նա ընտրվի Եվրոպայի փաստացի ղեկավար, Եվրոպան դարձնելու է պաշտպանական միություն, այսինքն Եվրոպան փոխակերպվում է, և մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի դառնանք և կապենք մեր փոխակերպումը եվրոպական փոխակերպման հետ, մենք պետք է դառնանք այդ գործընթացի մաս, ոչ թե դա նրանից է, որ մենք շատ ենք սիրում Եվրոպան, ոչ թե դա նրանից է, որ մենք ուզում ենք դառնալ Եվրոպայի մաս, այլ սա մեզ համար ուղղակի այլ ընտրանք չունեցող գործողություն է, դա առաջին մասով։ Լիբերալիզացիայի հետ կապված ես կարծում եմ, ես դա նոր չէ, որ ասում եմ, վիզաների ազատականացման մասով, մեկ ամենաուշը երկու տարվա մեջ մենք կստանանք այդ ազատականացումը որպես որոշում, վիզային ռեժիմը հանվելու է Հայաստանի և Եվրամիության միջև։ Որևէ այլ դեպք գիտեք, որ երկու տարվա ընթացքում այդ երկխոսությունը վերածվել է ազատականացման։
Իմ հիշողության մեջ չեմ կարող այդպեսի դեպքի շել, կարող եմ սխալվել, բայց ես նորից եմ ասում, սա քաղաքական որոշում է առաջին հերթին, եւ այն իրավիճակը, որը ձևավորվում է մեր շուրջ, դա է հիմնական լեյտմոտիվը, եւ այստեղ շատ բան է կապված, այստեղ պետք է բայց կա, եթե մեր քաղաքականությունը չփոխվի Հայաստանի դեպի Եվրամիություն, եթե մենք մի օր առավոտյան զարթնանք եւ որոշենք գնալ օրինակ Վրաստանի ճանապարհով, դա տեղի չի ունենալու։ Եթե մենք շարունակենք պահել մեզ այնպես, ինչպես մենք պահում ենք, եթե մենք անենք այն հանրաքվեն, որի մասին այսօր խոսում ենք, հա, ես դա եթեներից մեկն է, դա եթեներից մեկն է։ Եթե մենք գնանք այդ ճանապարհով 1-2 տարվա մեջ ամենաուշը այդ որոշումը կլինի, ես դրանով վստահ եմ։ Եթե մենք սկսենք փոփոխել մեր քաղաքականությունը եվրամիության նկատմամբ, այդ որոշումը կարող է երբեք չլինել։ Հիմա նաև այսպիսի տեսակետներ են շնորհում, որ եվրամիությունը ça ընդամենը բլիթ է կամ կոնֆետ է, որ Հայաստանին ցույց է տալիս, բայց իրականում վիզաների ազատականացում այդ կանարակ չի լինի, ինչպես դուք եք ասում, դա տարիներ շարունակվող օրինակներ են բերվում Վրաստանի պարագայում, Ուկրաինայի պարագայում, Թուրքիայի պարագայում, որ չգիտեմ քանի տարի արդեն այդ երկխոսությունը կա ու շարունակվում է եւ այլն։ Այսինքն կոնֆետ են ցույց տալիս եւ հիմնական իրենց նպատակը ոչ թե Հայաստանի մերձեցումն է, այլ Հայաստանի կողմից Ռուսաստանի ազդեցությունը թույլատնելը, Ռուսաստանին դուրս մղելը եւ այլն։ Գիտեք, քաղաքականությունը այդպես չի լինում։ Քաղաքականությունում կա հստակ օրակարգ եւ հստակ բանակցություններ։ Եթե Եվրոպան տանում է մեզ այդ բանակցություններ նույնիսկ անդամակցության հեռանկարով, ուրեմն դա տեղի ունենալու։ Եվ ես նորից եմ ասում, ամեն ինչ կախված է մեզանից։ Դուք նշեցիք Թուրքիայի օրինակը։ Ես վստահ եմ, եթե 2002 թվականին Թուրքիայի արդարություն եւ զարգացում կուսակցությունը չգար իշխանության եւ Ռեջեպ Էրդողանը չգար, Թուրքիան վաղուց Եվրամիության անդամ էր։ Կախված է քաղաքականությունից։ Թուրքիան խաղում է Ռուսաստանի հետ, խաղում է Սիրիայի հետ, խաղում է Չինաստանի հետ, չգիտեմ ում հետ է խաղում, ոնց կարող է դառնալ ագրեսիվ պետություն, ոնց կարող է լինել եվրոպական միության մաս։ Եթե մենք, ես նորից եմ ասում, ու մենք չենք կարող համեմատվել Թուրքիայի հետ, նույն քաշային կատեգորիայում չենք, Վրաստանի հետ։ Եթե մենք էլ անենք այդպիսի քայլեր, որը հիմա անում է Վրաստանը, մեզ չեն տա։ Բայց եթե մենք գնանք, հավատարիմ լինենք մեր մեր կողմից հրճակված իդեալներին, հա, լոզունգներին եւ նպատակներին, իսկ կարծես թե դա արևմուտքի մաս դառնալն է, կարծես թե ես դրանով վստահ չեմ։ Ես սպասում եի, ավարտեք, հիմա մենք հավատարիմ ենք, ես դրանով վստահ չեմ։ Այսինքն ամեն ինչ կախված է մեզանից, եթե հավատարիմ ենք, շարունակում ենք գնում ենք, մենք կգնանք եւ տեղ կհասնենք։ Իսկ ձեր տպավորությամբ մենք հավատարիմ ենք, գնում ենք, թե ես երկակի տպավորություն ունեմ, որովհետև ես փորձագետ եմ, ես դատում եմ այն հայտարարություններից, որը ես լսում եմ, իսկ հայտարարությունները երկակի են։ Հասկանում եք, երկակի տպավորություն է, եւ այսօր մեր հասարակություն, այդ թվում նաեւ ես, վստահ չեմ մեր ընտրության հարցում։ Սա ինչի մասին է խոսում, որ իշխանության շարքում էլ տարբեր են կարծիքները։ Այո, կարծիքները տարբեր են եւ իշխանության շարքում, եւ դա նորմալ է, եւ դա նորմալ է։ Սա ժողովրդավարություն է, աննորմալը այլ բան է։ Երբ որ բոլորը աննորմալ է, ոչ, աննորմալ է, եթե մենք հստակ գիտակցելով, որ մեր երկրի անվտանգությունը պահանջում է մեզանից դեպի Եվրոպա շարժումը, քայլերը, մենք դա չենք անում, եւ անում ենք դա մի քանի իշխանության հետ սերտաճած բիզնեսմենների շահերից ելնելով, օրինակ կամանում ենք դա մեր սեփական վախերից, չգիտեմ, Ռուսաստանի նկատմամբ, Իրանի նկատմամբ, դա շատ կարևոր է, եւ հրաժարվում ենք սեփական շահերից հանուն այդ վախերի եւ այդ սերտաճած բիզնեսմենների շահերից, դա լավ այլ հարց է, դա է անթույլատրելին, դա է աննորմալ, թե չէ պլյուրալիզմը եւ կարծիքների տարբերությունը նորմալ բան է, եւ ոնց շատ լավ հասկանում եմ եւ ընդունում եմ, օրինակ պարոն Արեն Սիմոնյանը ցանկանում է մեզ տեսնել Եվրոպայում, իսկ օրինակ, չգիտեմ, պարոն Խաչատուր Սուքիասյանը չի ցանկանում, որը իշխող կուսակցությունից պատգամավոր է, դա նորմալ է։ Այլ հարց է, որքանով է այդ տեսակետները համընկնում մեր ազգային շահերի հետ։ Ինձ համար կարևորը դա է։ Ես կարծում եմ, ցանկացած իշխանություն իրավունք չունի շարժվել սեփական երկրի շահերի դեմ, ինչ նպատակել, ինչ պատճառաբանություն ուզում է հիմքում անկած լինի։ Հիմա ձեր տպավորությամբ իշխանության եւ ժողովրդավարական ուժերի հարթակի տարբերությունը ո՞րն է այս հարցում, մտեցումների տարբերությունը, մարտավարական ժամանակի առումով։ Իշխանությունը փորձում է, որքանով ես հասկանում եմ, օգտագործել
հայ ժողովրդի ներկայիս հայ ժողովրդի Եվրոպամետ լինելու փաստը սեփական շահերից ելնելով, քաղաքական կոնյուկտուրայից ելնելով նույն մեղադրանքը կարող է հնչել ժողովրդավարական հարթակին։ Չի կարող հնչել, որովհետև ժողովրդական հարթակի լիդերները բոլորը, եւ Արման Բաբաջանյանը, եւ Տիգրան Խզմալյանը, եւ պարոն Արամ Սարգսյանը մի քանի անգամ հայտարարել են, այդ թվում նաեւ վստահ են ձեր տաղավարում, որ իշխանության խնդիր դրված չէ այստեղ։ Նրանք պատրաստ են համաձայնվել, որպեսզի այո, թող օգտագործի։ Իշխանության խնդիր դրված չէ այս պահին, որևէ քաղաքացական պայմանագիր օգտագործի դա, որևէ մեկը դեմ չի դրա։ Իշխանության խնդիր դրված չի այս պահին, բայց որևէ կուսակցության խնդիրը մեծ հաշվով իշխանության գալն է, իսկ առջևում 2026 թվականի ընտրություններն են, եւ սա հիմա ես ձեզ հարց եմ տալիս, չէ՞, թույլ տվեք մի հարցել ես ձեզ տամ։ Եթե իշխանությունը հանրաքվեր է անցկացնում, ասում է ես կողմ եմ դրան երկու ձևով եւ ոտքով, սա իշխանության օգտին է լինելու ընտրությունների ժամանակ, թե ոչ։ Ընտրությունների ժամանակ։ Հա։ Ինչ տարբերություն։ Ընտրությունների ժամանակ։ Իսկ մենք ունենք այդ ժամանակը, մենք ունենք ժամանակ միջև 26 թվականը, մենք չգիտենք նոյեմբերի, ամեն ինչ շահկապված է, մենք չգիտենք նոյեմբերի 5-ին Թրամպը կգա, թե ոչ, մենք չգիտենք Թրամպը, եթե գա, ինչ Թրամպ է գալու։ Իսկ եթե Ալիևի ձեռքերը բացեն ու Ալիևը հարձակվի Հայաստանի վրա, ինչ ենք անելու։ Պարզապես իշխանությունը հիմա ինչ է անում։ Սերտացնում է համագործակցությունը, սեպանում ենք, եւ այս երկու որոշումներ Եվրամիության կողմից, որոնք ընդառաջ քայլեր են, ընդառաջ քայլեր են, եւ նույնիսկ պատմական են, որ որակում եւ այլն եւ այլն, այսինքն իշխանությունը հստակ ցույց է տալիս, որ կոնկրետ քայլերով շարժվում է դեպի Եվրոպա, եւ կարծես թե ասում է հիմա հանրակրվեի նպատակահարմարությունը չկա։ Ժողովրդավարական հարթակն ասում է հենց հիմա պետք է արագ հանրակրվեի անցկացնել։ Ես չեմ լսել իշխանության որևէ ներկայացուցչից հասկանալի ընդհանրելի բացատրություն, թե ինչու կարիքը չկա։ Դուք լսել եք։ Եթե լսել եք, հանդրադառնամ ցիտ։ Իհարկե, ասում եմ։ Ինչ, որնա։ Որ մենք գիտենք մեր ժողովրդի տեսակետը, եւ դրա իմանալու համար նորից հանրակրվե անել պետք չէ։ Եվ բացի դրանից հանրակրվեն որոշակի հարցեր առաջացնելու ժողովրդի մոտ, որոնց պատասխանները մենք չունենք։ Ինչ հարց։ Իսկ Եվրոպան պատրաստ է, մենք հայտարել ենք, որ պատրաստ ենք մոտենալ այնքան, ինչքան Եվրոպան հնարավոր կհամարի, իսկ Եվրոպան ինչքան հնարավոր կհամարի, եւ այլն։ Եվրոպական խորհրդարանը իր բանաձևում մի քանի 100 ձայն հարաբերակցությամբ կողմ, 2-3 ձայն հարաբերակցությամբ դեմ հաստատել է, որ եթե Հայաստանի Հանրապետությունը ցանկություն ունի դառնալ Եվրոպական ընտանիքի մաս, կարող է դիմել։ Մենք հիմա որոշենք։ Այո, միանշանակ, բայց հիմա որպեսզի նրանց պատասխանը ստանա, մենք պիտի դիմենք, թե ոչ։ Թե մենք պիտի չդիմենք եւ ասենք, այ մենք եթե դիմենք, նրանք կարող են մերժեն։ Թող մերժեն։ Խնդիրը ինչու՞ է այստեղ։ Չէ, ես ասում եմ, ամեն ինչ պարզ լինի, հա, բոլորին։ Մենք անցկացնում ենք հանրաքվե։ Ժողովուրդը ասում է՝ այո։ Մենք այդ այոն վերցնում ենք եւ հայտ ենք ներկայացնում Եվրամիության անդամակցության։ Այդքանից հետո թող նրանք մերժեն, չէ՞։ Թող նրանք մերժեն, իշխանությունն էլ ցենց սպիտակ, այն բելի պուշից դե ոնց են ասում։ Ձերքերը կլվակաս, ես ամեն ինչ անում եմ։ Գուցե այս պահին չհասկացնելու որոշակի տակտիկական, բայց շատ կարևոր տակտիկական խնդիրներ կան, որոնք հանգարում են։ Ինչ խնդիրներ։ Ես չգիտեմ խնդիրներ։ Ես չգիտեմ, որնա։ Չգիտեմ, Հայաստան ռազմական պայմանագրեր է կնքում Ֆրանսիայի հետ, Հնդկաստանի հետ, ձենքը պիտի գա Իրանի տարածքով, օրինակ եմ ասում։ Վրաստանի տարածքով է գալու ձենքը։ Հա՞։ Վրաստանի տարածքով է ձենքը գալու։ Ֆրանսիական վստահ ենք, որ Վրաստանը այն ինչ որ կատարվում է ճանապարհը կբացի։ Մենք որևէ բանում չենք կարող երբեք վստահ լինել քաղաքականությունը։ Այսինքն այդ երկու ճանապարհներն էլ խիստ հարցական է, չէ՞, բաց կլինեն, թե չեն լինի Իրան կամ Վրաստան։ Եվ եթե մենք կտրուկ քայլ ենք անում հանրակրվեք, գուցե ճանապարհների փակվելու համանականությունը ավելի մեծ։ Ես որ տեսական օրինակներ եմ բերում։ Ինձ համար կա ամենամեծ վտանգը այսօր, դա Ադրբեջանի հարձակման վտանգն է։ Դա աշխարհակայական կոնսենսուսի ձևավորումն է Հայաստանի նկատմամբ։ Դա միայն այդ դեպքում կարող է լինել, երբ որ որևէ մեկը վետո չի դնի այդ Ադրբեջանի որոշման վրա։ Այնպես ինչպես դա եղավ սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի պարագայում։ Մենք որևէ բան չարեցինք այն ժամանակ, ոչ Ղարաբաղը, ոչ Հայաստանը, ոչ էլ Ռուսաստանը, որ այն հողի վրա այնտեղ գտնվում է, որպեսզի այդ ադրբեջանական պլանները ձախողվեն։ Որևէ մեկը ոչ մի բան չարեց։ Եվ վերջում եղավ կոնսենսուս, բոլորը գիտեն դա, եւ Արցախը
գրավվեց Ադրբեջանի կողմից։ Հիմա օրերից մի օր, եթե մենք շարունակենք նստել թախտին եւ սպասել բախտին, կարող է այդպեսի կոնսենսուս ձևավորվի Հայաստանի նկատմամբ, կոնկրետ Սյունիքի միջանցքի նկատմամբ։ Այս ժամանակ արդեն սպառվել եմ, եկ հարցել ու ավարտենք, դուք եւս որպես փորձագետ այդ նախաձեռնության անդամ եք, ես ինչքան գիտեմ, եւ արդեն որոշում կա, թե երբանից է մեկնարկելու ստորագրահավաք հանրակրվի համար։ Ես տեխնիկական մանրամասները ճիշտ ասած չգիտեմ, երբ է մեկնարկելու, բայց որոշումը արդեն կայացված է, գործընթացը սկսվել է, չգիտեմ, երբ որ սեղանները փողոցում կհայտնվեն, դա չեմ կարող ասել։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ, կհանդիպենք։